Bărățesc, ies mai pe Cristiana, să vă rog în colegia la 5 ursum. Այսօր ես ես կուզենայի ներկայացնել, թե ինչպես եմ նկարել և նկարում թվային նկարները։ Ես փոքրուց սիրել եմ նկարել և հաճախել եմ նկարչության տարբեր խմբակների և փոքրուց ունեցել եմ այդ թվային նկարների փոքր կտավները, փոքր տեսակները, որոնց շատ եմ նկարել և մի քանի տարի առաջ ինձ նվիրեցին, իմ ծննդյանօրը նվիրեցին ինձ այդ կտավների մեծ տեսակը, ծաղիկների կոմպոզիցիա։ Ծաղիկների կոմպոզիցիան ես նկարել եմ երկար ժամանակ, քանի որ դասեր ես չի հասցնում, իսկ ընձուկների նկարը, մեր ես ասուց կտամ, իսկ այս ընձուկների նկարը ընձուկների ընտանիք է, որը ես սկսել եմ դասերի ընթացքում, բայց հիմա, քանի որ կորոնավիրուս հիվանդության պատճառով Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրություն է, ես հեռավար ուսուցմամբ եմ սովորում և այս հեռավար ուսուցման ժամանակ ես կարողացա այն վերջացնել։ Ես նրանց նկարում եմ այս ներկապնակների միջոցով, ներկերի միջոցով, նրանք նույնպես համալակարարծ են, նրանք համալակարարծ են այնպես, որ նույն թվերը կան նաև այս ընձուկների ընտանիքի այս նկարի վրա։ Եվ ես նկարում եմ այս վրձիններով, նրանք բոլորը ես չեմ օգտագործում, ես միայն օգտագործում եմ այս երկուսը, հիմնականում սա եմ օգտագործում, որովհետև նա հարմար է, իսկ այս մեկը ես օգտագործում եմ շատ մանր թվեր են լինում և ես նա օգտագործում եմ այդ մանր թվերը նկարելու համար։ Ես այստեղ ունեմ մի աշխատանք, որը դեռ չեմ ավարտել և նա, երբ որ ես ավարտեմ, կստացվի այսպես։ Սա ստացվելու է այդ նկարը կարկաչներ վազի մեջ։ Տեսեք, այստեղ կան մանր թվեր, որոնք ես նկարում եմ այս վրձինի օգնությամբ և նույնպես այս ներկապնակներով, նա համապատասխան ներկերն են, որոնցով ես պետք է նկարեմ։ Այսօր այսքանը, ցտեսություն և մաղթում եմ բոլորին առողջություն։